Image Production եւ Express Արվեստի կենտրոնը ներկայացնում է Հայաստանի ազգային օպերային թատրոնի մենեջուհի, միջազգային մրցույթների դափնեկիր Էլեն Ավանեսյանի «Սիրո թևերով» խորագիրը կրող Մենա Համերգը։ Համերգին կմասնակցեն դաշնակահարուհի Նաիրա Վարդանյանը, դուդուկահար Ռուբեն Հարությունյանը եւ Լարային Քարյակը։ Համերգը կվարի սիրված ասմունքող Նունե Ավետիսյան։ Համերգին կհնչեն հայկական ազգային սիրված ստեղծագործություններ։ Համերգը տեղի կունենա շաբաթ օրը, սեպտեմբերի 3-ին, երեկոյան ժամը 7-ին, Գլենդելի Community College-ի դահլիճում։ Տոմսերի համար կարող եք զանգահարել Պաստառի վրա երևացող հեռախոսահամարներով։ Ես ուզում եմ խոնարհաբար գնահատել ձեր արժեքը, որ դուք այսօր այստեղ հավաքվել եք։ Սրտան ծափարում եմ նախ ձեզ, եվ հետո ուզում եմ մի փոքր ներկայացնել այն արվեստագետին, այն մեներկչուհուն, որն այսօր գտնվում է Լոս Անջելեսում, մի քանի ամիս է, որ Էլեն Ավանեսյանը արդեն բնակիչն է դարձել այս քաղաքի, եւ եկել է իսկապես ամենաբարձրագույն բեմից Հայաստանի, որ Երևանի ազգային օպերային բեմն է համարվում, ուրեմն օպերային մեր թատրոնի մեներկչուհիներից է, որ երգում է լավագույն մեներկները, կատարում է լավագույն դերերքեր, եւ իր այս փխրուն մարմնի մեջ մի հրաշալի ձայն է, որ Աստծուց է տրված, եւ այդ ձայնը մշակվել է, կրթվել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում, որից հետո ասպիրանտուրան է ավարտել Էլեն Ավանեսյանը, եւ այսօր եկել է ներկայանալու այս սակավաթիվ, բայց վստահ եմ արժեքավոր իր հանդիսատեսին, որը պետք է հույս ունենանք, որ դերևս կհպարտանա այն փաստով, որ Լոս Անջելեսում նրա առաջին մենահամերգի հանդիսատեսը եղավ, որովհետև ուզում եմ բարձրաձայն հույս հայտնել, որ Էլեն Ավանեսյանը կտեսնեք, կունենա այնպիսի հաջողություն, որպիսին արժանի է իսկական լուրջ արվեստագետը։ Ես ուզում եմ այդպես գնահատել Էլենին եւ հավատալ նրա հաջողությանը Միացյալ Նահանգներում։ Պիտի ներկայացնեմ նաեւ մեր դաշնակահարուհուն, որը ևս կոնսերվատորիայի շրջանավարտ է եւ դարձյալ ասպիրանտուրայի ուրեմն պաշտպանած, արդեն բարձրագույն պաշտպանած մի երաժիշտ։ Էլենը նաեւ միջազգային եւ հանրապետական մրցույթների դափնեկիր է եւ, ինչպես ասացի, Երևանի ազգային օպերայի մենակատարն է առ այսօր։ Այժմ բնակչուհին է Միացյալ Նահանգների Լոս Անջելես այս քաղաքի, Գլենդել քաղաքի, սակայն նրան շարունակում են որպես մերեկչուհի պահել օպերային թատրոնում։ Ուրեմն արժեքավոր ձայն է, արժեքավոր արտիստ է, արժեքավոր երիտասարդ ուժ է, որ խոստանում է մեծ հաջողություններ։ Այժմ ուզում եմ սիրով բեմ հրավիրել Էլեն Ավանեսյանին եւ Նաիրա Վարդանյանին եւ համերգը բացել տերունական աղոթքով նրանց կատարմամբ։ Thank you.
Thank you.
Հայկական կրակը զգացվեց։ Շո
Gişe